արդեն արձանագրում ենք վարակի վերապատրողական ցուցանիշի աճ։ Կորոնավարակի տարածման տեմպերն ավելանում են ամբողջ աշխարհում։ Հայաստանում վարակի վերարտադրողական ցուցանիշը մեկ շաբաթում կրկնապատկվել է։ Աշխարհում դառնաց այդ իրավիճակը եւ դա պայմանավորված է նորին հայտի կաց օմիկրոն շտամով, որը ըստ միջազգային կազմակերպությունների եւ նաեւ միջազգային փորձի ուրեմն շատ ավելի արագ է տարածվում, քան դելտա շտամը։ Եվրամիության առողջապահական քարտեզներում ընդամենը 1 օրում կանաչից հայտնվել են նարնջագույն գոտում։ Համաճարակաբանական վերլուծություններով դեպքերն էլի կշատանան։ Պատասխանատվերի մասով արդեն իսկ առաջարկվել է ԱՀԿ-ի կողմից, որ օմիկրոնի դեպքում շատ ավելի արդյունավետ է բուստերային պատվաստման իրականացումը, այսինքն երրորդ դեղաչափի։ Վարակի տարածման տեմպերը վերահսկելու համար հունվարի 22-ից գործելու են հերթական սահմանափակումները։ Հանրային մի շարք վայրեր մուտքը պետք է լինի միայն պատվաստման կամ կորոնավիրուսի թեստի բացասական արդյունքը հավաստող սերտիֆիկատով։ Մենք ստուգած իրականացնում ենք տնտեսվարող սուբյեկտում, այսինքն պետք է տնտեսվարող սուբյեկտում այնպես կազմակերպի այդ ամբողջ գործընթացը, որպեսզի պահպանվեն սանիտարական նորմով սահմանված բոլոր պահանջները։ Սննդի օբյեկտներ, մշակութային, ժամանցային վայրեր, մարզասրահներ, սահմանափակումները գործելու են ամենառիսկային հասցեներում։ Հիմա բիզնեսը ուղիները փնտրում սանիտարական նոր պահանջները կատարելու համար։ Լոկդաունից մինչև ջերմաչափումներ, դիմակի կրման պարտադիր պահանջ, տարածքի ախտահանում վերջին 1.5-2 տարին տնտեսական գործունեության համար մեղմ ասած հեշտերից չէր, բայց վստահ են, այս դեպքում էլ ելքը կգտնեն։ Կշերքի մի նշանին դրված է հանրային առողջությունը, և եթե կարողանում ենք այդ սահմանափակումներով աշխատել ու դրանով հանդերձ նաև նպաստել այդ հանրային առողջությանը, ապա այդ սահմանափակումներին փորձում ենք դիտակցաբար մոտենալ։ Հանրային վայրեր մուտքից առաջ այցելուները պետք է ներկայացնեն կորոնայի երրորդ վաղեմության բացասական թեստի թղթային հավաստագիր կամ պատվաստման մասին վկայող էլեկտրոնային QR-ը։ Այս առումով տնտեսվարողները հավելյալ սարքավորումների կարիք չեն ունենա։ Մենք նախապես չենք ծանոթացում մեր ստուգայցի մասին։ Մենք առավոտյան 10-ից սկսում ենք ստուգայցերը եւ ըստ անհրաժեշտության ընդհուպ միջև շաբաթ եւ կիրակի օրերին։ Հոկտեմբերից հանրապետությունում պարտադիր պահանջ դրվեց աշխատավայր ներկայանալ պատվաստման հավաստագրով կամ ՊՇՌ բացասական թեստով։ Այս ընթացքում հայտնաբերվել է 1000-ից ավելի դեպք, երբ քաղաքացին որևէ սիմպտոմ չի ունեցել, բայց թեստը եղել է դրական։ Պատասխանատուները վստահեցնում են, այդ սահմանափակման շնորհիվ կարողացել են կանխել վարակման առնվազն 7000 դեպք։